Այսօրվա խորհուրդը հետևյալն է. Համբարձման տոնից հետո մենք ունենք մի շատ հրաշալի տոն, որ յուրահատուկ է հայոց եկեղեցին։ Գիտեք, որ Քրիստոսի մուտքը Երուսաղեմ մենք կոչում ենք Ծաղկազարդ։ Ամբողջ քրիստոնյա աշխարհ ունի մեկ տոն Ծաղկազարդից կազմված, սակայն հայոց եկեղեցին ունի երկրորդ տոն, երկրորդ Ծաղկազարդ խոսված տոնը։ Այս տոնը հայերից մեջ հաստատել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Ծաղկազարդ նշանակում է ծաղիկներով զարդարված, նշանակում է հաղթական մուտք դեպի Երուսաղեմ, այսինքն այն քաղաքը, որտեղ փրկությունը լինելու է։ Մեր Տերը Եսրայիմ իր կյանքում իր խաչելությունից առաջ հաղթական մուտքով մտավ Երուսաղեմ, և եբրայեցի մանուկները երկին և ասում են. Օրհնյալ եկյալ անվան կյառն, օրհնյալ, որ գալուս ես օրհնություն ի պարսում։ Այսինքն, օրհնված է, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնությունը պարսունքներում է, և նման օրհնություններ էին տալիս Տիրոջը։ Սակայն Քրիստոս, երբ համբարձվեց, ինօրվա ընթացքում ամեն մի օր այցելեց 9-10 հրեշտակներին, և հրեշտակները այդ ամեն մի այցելությունը համարեցին իբրև Ծաղկազարդ, և այդպես դիմավորեցին Տիրոջը։ Ավանդությունը ասում է հետևյալի մասին. երբ Սուրբ Քրիստոս Լուսավորիչը գտնվում էր խոր վիրապում, այնտեղ բանտարկել է ստացած թագավոր իրեն, այդ օրը հրեշտակ իրեն չսպասավորեց։ Գիտեք, որ բոլոր սուրբերին հրեշտակները երկնքից իջնելով ծառայություն էին մատուցում։ Դրա մեջ կար նրանց մեծ սրբությունը և Աստուծո սերը սուրբերի հանդեպ։ այդ օրը չայցելեց հրեշտակը սուրբին, և հաջորդ օրը սուրբը հարցրեց հրեշտակին. «Արդյոք ես մի մեղք եմ գործել, որ դու ինձ չայցելեցի»։ Սակայն հրեշտակն ասաց. «Չէ, դու մեղք չես գործել, քանի որ այսօրը Տերը այցելեց մեր դասին, և մեր դասը չորրորդ դասն է հրեշտակների գնդի մեջ, մենք մեր Ծաղկազարդն էինք նշում, մենք մեր փրկությունն էինք նշում և փառաբանում էինք Տիրոջը»։ Այդ իսկ պատճառով համբարձման չորրորդ օրը մենք նշում ենք երկրորդ Ծաղկազարդ, և կատարում ենք նույն արարողություն, ինչ որ կատարում ենք առաջին Ծաղկազարդի ժամանակ։ Այսօրվա հետ կապված, մենք հիմնականում շեշտը մեր տոնակատարական, տոնախոսական ամբողջ շեշտը դնում ենք առաջին Ծաղկազարդի վրա, և այս երկրորդ Ծաղկազարդ տոնը կարծես թե նշում ենք իբրև հոգեգալուստի սպասվող մի տոն, և դա ավելի արդյունավորում է այն հանգամանքը, որ մենք այդ ընթացքում պետք է լինենք պահքի մեջ, և նաև պահքի մեջ պետք է ուրախություն նշենք Տիրոջը սպասելը, Սուրբ Հոգու Գալստյանը սպասելը։ Այսքանը կարող ենք ասել երկրորդ Ծաղկազարդի մասին, իսկ սրանից հետո մենք մի քանի օր հետո նշում ենք հոգեգալուստը, որը ամենակարևոր տոներից մեկն է ընդհանրապես եկեղեցիների պատմության մեջ։ յուրաքանչյուր եկեղեցի, եթե ինքը ունի առաքելական հիմք, առաքելական ծագում, հիմնված է Սուրբ Հոգու Խարոստության գաղափարախոսության վրա։ Ինչու եմ այս երկու տոները միացնում իրար, որովհետև սա կոչվում է հոգեգալստյան շրջան, և մենք պաստով են նշում։ քրիստոնյաները ընդհանրապես ընդունում ենք, որ Աստված մարդուն
ստեղծեց իր պատկերով և նմանությամբ։ Եվ մարդը իր կազմությամբ երեք մասից է բաղկացած՝ միտք, հոգի և մարմնի։ Մենք կերակուր ենք ուտում, մարմնի համար պահք ենք պահում, հոգու համար, և ունենք նավակատիպի տոն, որտեղ թույլատրվում է ուտել ձուկ, ինչպես ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին, դա էլ ուտում են չնչի համար։ Հոգեգալուսը դա այն տոնն էր, որ առաքյալները վերնական մեջ հավաքվել էին, և Տերը խոստացած իր օրը, 10-րդ օրը իր համբարձումից հետո ուղարկեց Սուրբ Հոգուն առաքյալների վրա։ Ավետարանը վկայում է հետևյալի մասին, որ հրեղեն լեզուների տեսքով Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա։ Սուրբ Հոգին տարբեր կերպ է արտահայտվում, տարբեր կերպ է ներկայանում Սուրբ Սրտի մեջ, միտեղ աղավնակերպ իջավ Քրիստոսի վրա, միտեղ հրեղեն լեզուների տեսքով իջավ։ Եվ որից հետո առաքյալները լուսավորվեցին, նրանց միտքը պայծառացավ և իրենք քարոզում էին ամբողջ աշխարհին։ Այդ տոնից հետո Պետրոս առաքյալը դուրս գալով քարոզում էր առաքյալներին, քարոզում էր հրեաներին, որ իրենք դարձի գան, որ իրենք ընդունեն Քրիստոս Տիրոջը։ Եվ ավետարանը գործ կարաքելոց ասում է հետևյալը. Սուրբ Հոգու շնորհներ ստանալով առաքյալները տարբեր լեզուներով էին խոսում, սակայն լեզուներ խոսելու իմաստը կայանում էր հետևյալում. Պետրոսը խոսում էր մեկ լեզվով, սակայն այնտեղ հավաքվածները ընդունում էին և հասկանում էին իրենց լեզվով և բարբարով առաքյալի ասածները։ Ինչու եմ շեշտում այս հանգամանքը, որովհետև այսօր կան որոշ աղանդավորական խմբակցություններ, ովքեր որ ասում են Սուրբ Հոգի ստացան և տարբեր լեզուներով են խոսում, սակայն իրենց խոսացած լեզուները անգամ իրենք իրենց չեն հասկանում, սակայն առաքյալը խոսում էր իր մայրենի լեզվով, եբրայեցերեն լեզվով, այնտեղ գտնված գույները և ընդհանրապես եբրայեցերենին չտիրապետող հրեաները, որոնք տիրապետում են միայն հունարեն լեզվին, հասկանում են իրենց բարբարով և լեզվով։ Սա է Սուրբ Հոգու շնորը, և եկեղեցին ընդհանրապես իր պատմության մեջ շարժվում և առաջնորդվում է Սուրբ Հոգով։ Յուրաքանչյուր կանոն, յուրաքանչյուր տոն, որ կապված են եկեղեցու հետ, յուրաքանչյուր ավանդություն, դա անմիջապես կապ ունի Սուրբ Հոգու հետ։ Մենք ընդունում ենք, որ Սուրբ Հոգին ասաց, ուրեմն կատարյալ Աստված ասել։ Եթե մեկին մկրտում ենք, եթե մեկին ձեռնադրում ենք քահանա, եթե մի տաճար մենք գործում ենք մեռոնով, մենք վստահ ենք, որ Սուրբ Հոգին այնտեղ է և իր օրհնությունը և իր ներկայությունը թելադրում է մարդուն, որպես իր մարդը ապրի ճիշտ և խաղաղ։ Ընդհանրապես, Սուրբ Հոգու մասին կարելի է շատ խոսել։ Սուրբ Հոգու վարդապետություն մենք ունենք, հստակ, որ Սուրբ Հոգին կատարյալ Աստված է, երրորդության մեկ անձն է։ Եվ եթե երեխա մկրտվում է, ապա այդ ժամանակ դառնում է Սուրբ Հոգու բնակարան տաճար Աստուծո։ Մենք ընդունում ենք, որ Սուրբ Հոգին բնակվում է յուրաքանչյուր մկրտված զավակի սրտում, և այդ պահից և հետո դառնում է կենդանի տաճար Աստուծո յուրաքանչյուր զավակ Հայոց եկեղեցին։ Եթե չկա Սուրբ Հոգու ներկայություն, ապա մարդու կյանքը անիմաստ է, ես ուրեմն չկա Աստուծո ներկայություն, չկա Աստուծո հետ կապ։ Մեր հայրերին մենք շատերին սրբացրել ենք հենց այն պատճառով, որովհետև Սուրբ Հոգին նրանց միջոցով գործել է մեր եկեղեցու մեջ։ Օրինակ, Սուրբ Գրիգոր Նարեկացի մատյանը տվեց Հայոց ազգին, դա Սուրբ Հոգու թելադրանք է։ Օրինակ, Մեսրոպ Մաշտոցը Հայոց այբուբենը տվեց մեզ, մենք գիտենք, որ Սուրբ Հոգին ձեռքից բռնելով տվեց Հայոց նշանագրերի փոխարեն Հայոց գրերը։
որը սկսում է արարիչով և վերջանում է Քրիստոսով։ Սիրելի ժողովուրդ, սիրելի շնեցիներ, Սուրբ Հոգու մասին շատ կարելի է խոսել, ինչու եմ այսքան շեշտված խոսում Սուրբ Հոգու գործունեության մասին, որպեսզի դուք կարողանաք տարանջատեք այն աղանդավորներին Հայոց եկեղեցու կաղապարախոսությունից, որ սխալ թելադրում է մեզ, թե ինչ է նշանակում Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին նշանակում է Աստված, և Աստուն դարձնել գործից, Աստուն դարձնել իր քարոզչության և խաբերության նպատակ, կարծում եմ դա ամենամեծ մեղքն է, որից պետք է խուսափեք և խորշեք։ Դուք Հայոց եկեղեցու զավակներ եք, և դուք Սուրբ Մկրտության խորհրդով արդեն իսկ սրտերից մեր ունեք Սուրբ Հոգին։ Թող Տերը օգնեք և Սուրբ Հոգին ուղեկցի ձեր կյանքի բոլոր ճանապարհներում և քայլերում։